Ձեռնասպանությունը ծայր տարի 105 տարի անց հայությունը կերպի կանգնացել ձեռնասպանության վտանգի առաջ այս մար մարտավարանները ոչ միայն այս ժողովրդին ուղված այլ համայնք իշտենը ազգին մեր պայքարը անում աստվածատուր ապրելու իրավունքի է Անում քաղաքագործական հաշվերի մենք վստահ ենք, որ մեր պայքարը կփոսակվի հաջողությամբ։ Եվ ուզում եմ տեղական խոսքերով վերջացնել իմ ելույթը։ Սիրելի ժողովուրդ, այս օրերի ընթացքում շատերը հարցնում էին, թե կազմակերպիչներ եւ այլն ովքեր են։ Չունենք կազմակերպիչներ, չունենք ուժեր, քաղաքական, ոչ քաղաքական, ովքեր սատարում են։ Մենք ունենք մեկ ուժ, որի անունն է հայ ազգ, այլ ուժեր չունենք։ Սիրելի ջավախցիներ, խնդրում եմ մեկ րոպե լռությամբ հարգել նահատակված զինվորների և զոհված խաղաղ բնակիչների հիշատակը։ Շնորհակալություն։ Մեր ինքնաբուխ հավաքի նպատակն է հայտնել մեր զորակցությունը և պատրաստակամությունը ժամ առաջ լինել մեր եղբայրների կողքին։ Ովքեր այսօր ազնվիրաբար անտեսելով մահը մարտնչում են ոչ միայն այլ նաև ահաբեկիչների դեմ։ Այսօր ցեղասպանությունից 105 տարի անց հայությունը կրկին կանգնած է ցեղասպանության վտանգի առաջ։ Այս մար մարտահրավերը ոչ միայն հայ ժողովրդին է ուղված, այլ համայն քրիստոնյա ազգին։ Մեր պայքարը հանուն աստվածատուր ապրելու իրավունքի է, հանուն քաղաքագործական արժեքների։ Մենք վստահ ենք, որ մեր պայքարը կփոսակվի հաջողությամբ։ Պատասխանատվություն իշնենք տրիբունայից մի քիչ մեկ, որպեսզի կարողանանք մեր համախմբվածությունը ցույց տալ ողջ աշխարհին։ Մեզ նկարում են և Վրաստանի տելևիզիաները և Հայաստանի լրատվամիջոցները, ուզում ենք, որ ամեն ինչ կազմակերպված լինի շատ սիրուն։ Այս կողմում մարդ չկա, խնդրում ենք բոլոր տրիբունայի վրա եկանգնած ժողովուրդը իշնեն և համալրեն բոլոր ստադիոնի տարածքը։ Շնորհակալություն։ Եվ տեղավորվեն։
Toğrul'a beraber çek. Asa Toğrul'a baş verin. Darbası notu çalıyor. Takım ne? Gol alıyor. Սիրելի ժողովուրդ, ուղղակի կխնդրեմ ապելության սիրով ևս մեր քանի րոպե սպասենք, որովհետև մեր տղաները բարի առաքելությամբ հիմա բանկում են և փոխանցում Հայաստան համահայկական հիմնադրամի